ամենացածր խավի մարդ, այսպես ասեմ, հա, այդպես է ինքը։ Գիրքուկես կարդացել է, ընդ որում առաջի գիրքը Այբենարանն ա եղել։ Դավանը կարող է առաջադրվել որպես Արտադրության նախարարի թեկնածու եւ Հիսուս Քրիստոս։ Այսօր իրեն շնորհիվ դարել է դեպուտատ, 26 թվականից հետո ինքը էլի կլինի ոչ մեկ։ Մտերմություն բառը պետք է մի հատ որոշենք, դա սեռական մտերմություն է, որպես կին տղամարդ։ Իր ծնունդով այս աշխարհի վրա ոչինչ չփոխող մի անձնավորություն։ Բարև ձեզ Արմյուրի հարգելի հետևորդներ, այսօր մեր տաղավարում կրկին հյուրընկալվել է հոգեբան Միհերդատ Մադաքյան, ում հետ կվերլուծենք քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արփի Դավոյանին։ Բարև ձեզ, պարոն Մադաքյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ հյուրընկալվել եք եւ արդեն լսեցիք, թե ում ենք վերլուծելու։ Ես եմ շնորհակալ, երբեք չէի կարող պատկերացնել, որ մի օր պիտի խոսեմ Արփի Դավոյանի մասին։ Դե քանի որ արդեն տեղյակ եք, խնդրում եմ ասել մեզ եւ մեր հետևորդների համար, թե ինչպիսին էր Արփի Դավոյանը մինչեւ հեղափոխությունը եւ հեղափոխությունից հետո, որպես հոգեբան դուք ինչպես կբնութագրեք նրան։ Գիտեք, ես այտենց լուրջ տրանսֆորմացիա բացի արտաքին տեսքի որոշակի փոփոխություններից կամ ասենք սեփական անձի կարևորություն տալուց ու արագ ադապտացիայից, ասենք, sense ժողովրդական լեզվով ասեմ, աղավնի պահողի բանից, դերից, մի անգամից sense քաղաքի հանրապետության կարևորագույն դեմքի ես չեմ նկատել, որովհետև Արփի Դավոյանը ինչպես մինչև հեղափոխությունը իրանից ոչինչ չի ներկայացրել, ու ես համոզված կարող եմ ասել, որ հանրապետությունում չի գտնվի երկու մարդ, ով կասի ով ա եղել Արփի Դավոյանը մինչև հեղափոխությունը։ Գիտեք, տարբեր մարդկանց մասին կարելի է տարբեր բաներ ասել, նույնիսկ ԿՊՀ-ականների որոշ, հա, ու Ալեն Սիմոնյանի մասին կարելի ասել, որ ինքը պարող ա եղել, չգիտեմ ինչ որ վատ դերեր ա խաղացել, բայց ինչ-որ բան արել է։ Այսպես ասենք, Քոչարյան Անդրանիկին կարող ենք ասել, որ 88 թվին արուրա գողացել, ինչ-որ, բայց ինչ-որ բան արել է։ Արփի Դավոյանը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների աչքին երևաց ես Նիկոլ եմ այդ բանով, դաշչեչկայով, հա, որը ընդ որում այնքան հայտարարքի դաշչեչկա էր, դա սովորաբար դա հնում 18-19-րդ դարում բաներին էին տալի, հա, կուրտիզանկաներին, ում պետք է պատժեին, իրա դոշի մի բան կախում էին ու քաղաքով ման էին տալի, չէ՞, այդպես էր ինքը, այդպես ես Նիկոլ եմ։ Եվ անլվա այդ աղավնի, հա, այդ պատկերով, որը դառավ գունավոր հեղափոխության սիմվոլիկաներից մեկը։ Մի անլվա մարդ, որ հասկացար ինքը արդարություն ա ուզում։ Սա էր այդ ֆոտոյի իմաստը։ Հասկացա՞, չկա ինչ այդ իմաստն, ինչ որ սիրահարներ, որ արդարություն են ուզում, չէ, ինչ որ այդ գունավոր հեղափոխություններ ունեն իրենց սիմվոլիկաներ։ Սա էլ է այս անլվա ամենացածր խավի մարդ, այսպես ասեմ, հա, այդպես է ինքը, որը արդարության համար դուրս է եկել փողոց։ Մարդը, որ հասարակության մեջ զբաղեցրել է ոչ միջին գոնե դիրք, ասենց ասեմ, միջինին շատ ավելի ցածր դիրք, մարդ ում մասին չկարելի ասել, որ ինքը գիրքուկես կարդացել է, ընդ որում առաջի գիրքը Այբենարանն ա եղել, մարդ, որ հասել է հասուն տարիքի եւ իր հետ բերել է մանկական լեզվական խնդիր, որով պետք է լուծել մանկական հասակում, բանալ լոգոպեդի մոտ գնալով։ Ու առ այսօր ազգային ժողովի ամբիոնից լեզվական խնդրով ինչ որ սենց լալահառաջ բաներ է ասում։ Մարդը, որ հետագայում շատ մոտ կանգնեց պաշտպանության նախարարությանը ընթացքում եւ չգիտես ինչու դարավ ուժային կառույցների ինչ որ սենց, հա, ոչ թե պատասխանատու, այլ ինչ որ մոտ մարդ։ Մարդ, ով այնքան ինտելեկտուալ կարողություն չունի, որ եթե կոռուպցիոն սխեման գծես 10 նույնիսկ ձեռը, ինքը դա էլ պրավալ կտա։ Դավոյանը առաջադրվել էր որպես արդարադատության նախարարի թեկնածու։ Խնդրում եմ նաև նշել, թե ինչ աղերս ունեն Դավոյանն ու արդարադատությունը իրար հետ։ Նույն ձևի Դավոյանը կարող է առաջադրվել որպես արդարադատության նախարարի թեկնածու եւ Հիսուս Քրիստոս։ Ոչ մի տարբերություն դրա մեջ չի լինի։ Ես ոչ մի կապ չեմ տեսնում, բայց քանի որ այս իշխանությունները անել են բոլոր արհեստավարժության ցենզերը, իրանք անել են։
Եվ իրանք էլ այսօր ինչ որ լալա առաջ փորձում են խոսել կրթվելու մասին, այն դեպքում, երբ որ իրանք են հանել բարձրաստիճան պաշտոնյայի կրթվելու ցենզը։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը հանել է այդ ցենզը, Նիկոլ Փաշինյանը ասում է կադր չունենք։ Այդ չունեք, որտեղ կրթվելու ցենզը հանել եք եւ անկիրթ մարդկանց բերել լցրել եք ձեզ շուրջը։ Ով ասեց Հայաստանում կադր չկա, այնքան կադր կա, շատ կադր կա։ Բոլոր ոլորտներում կան արհեստավարժ մասնագետներ։ Բայց այս դեպքում դուք ասում եք, որ վարչապետը, նախարարը, ուժային կառույցները չպետք է ունենան, հա, որոշակի ցենզեր։ Եթե չպետք է ունենան ոչ տարիքային ցենզ, իմիջի այլոց, սա նույնպես շատ կարևոր պարամետր էր, որովհետև տեսեք, տարիքային բարձր շեմը, որը սահմանվում է հուզական ոլորտից ելնելով, որպեսզի պատասխանատու պաշտոն զբաղեցնող մարդը չլինի իմպուլսիվ երիտասարդ տարիքում եւ չկատարի որոշակի իմպուլսիվ գործողություններ, միևնույն ժամանակ չլինի մարազմատիկ ձեր տարիքում եւ մարազմի մեջ էլ չընկնի։ Սրա համար աշխարհում ընդունված ցենզ կա։ Ու այս պոպուլիստական երիտասարդացները փչացնելու է իրավիճակը։ Այսօր մենք տեսնում ենք, ինչ որ աղջիկներ, ինչ որ ուժային կառույցներում, ինչ որ հարցազրույցներ են տալի, զավեշ տալի, բանսից ինչ որ բաներ են անում լուրջ, չեն կարողանում հսկել իրավիճակը։ Նույնը այս Արփի Դավոյանի հետ է կապված։ Գիտեք, մարդը պիտի կարիերա անի, մարդը պիտի աճի։ Ես ու համոզված եմ մեզանից շատերը մերիտոկրատիայի կողմնակիցն են, արժանիների իշխանությունը եւ օխլոկրատիան, որը հիմա տիրում է Հայաստանում, այսինքն ամենացածր խավի իշխանությունը իրար հակասում։ Եվ որ օխլոկրատիան խոսում է կադրերի բացակայության մասին, առաջի հերթին պիտի նայի Արփի Դավոյանին, որտեվ սա իր հենց սիմվոլն է այս առումով։ Արփի Դավոյան, մի մարդ, ով եղել է ոչ մեկ, այսօր իրեն շնորհիվ դարել է դեպուտատ, 26 թվականից հետո ինքը էլի կլինի ոչ մեկ։ Բացարձակ ոչ մեկ, ու ավելին ասեմ, ես եթե դիմի իմ մոտ մակրոյի աշխատելու, ես չեմ ընդունի, որտեղ ինքը պատասխանատու անձնավորություն չի, այսպես ասեմ։ Նույնիսկ այդ գործը ինքը դրական ու լավ չի կատարի։ Պարոն Մադաթյան, խոսակցություններ են շրջանառվում այն մասին, որ Դավոյանն ու Անդրանիկ Քոչարյանը մտերիմ հարաբերությունների մեջ են, իդեպ ես նաև նշեմ, որ մենք նախորդ հաղորդման ընթացքում քննարկել ենք Անդրանիկ Քոչարյանին, խնդրում եմ այսօր ասել, թե ինչ ընդհանրություններ ունեն այս երկու կերպարները, որ իրար հետ մտերիմ են։ Մի քիչ դժվար կլինի որոշակի ընդհանրություններ ասել, որովհետև այդ մտերմություն բառը պետք է մի հատ որոշենք, դա սեռական մտերմություն է, որպես կին տղամարդ, թե ինչ որ ընկերություն է անում։ Մի քիչ դժվարանում եմ ասել, որովհետև սրանով, եթե ես մտածում եի, որ Անդրանիկ Քոչարյանի գանգատուփի հաստությունը մի քիչ ավելի բարակ է, քան Արփի Դավոյանին, այսինքն մեջը գոնե ուղեղ կա, այս դեպքում ես կարծում եմ, որ դա չկա, որտեղ Արփի Դավոյանի հետ մտերմություն անելուց պետքա դեգրադացվել այդ աշճանի։ Ես իր խոսքը լսելով պրիմիտիվ նախադասությունների կառուցվածքը կազմվածն է պրիմիտիվ հուզական լալա առաջությունը անտեղի լալա առաջության մասին է խոսքը ազգային ժողովի ամբիոնից, հա, ոչ տեղին հասկացար իր այդ լեզվով այդ վիճակները ասլակարակ հասկանանք, որ խոսքն ու մտածողությունը իրար հետ ուղիղ կապված են։ Այս շատ կարևոր բաներ եմ ասում, խոսքը մտածողություն, այսինքն ելնելով նրանց, որ Արփի բալիկի խնդիրը փոքր ժամանակ լեզվական չեն լուծել, բնականաբար իր մտածողությունն էլ դրանից որոշակի պետք է տուժած լինի։ Տրամաբանության սահմաններում եմ ասում, սա ուղղակի կանոններ եմ ասում։ Այդ դեպքում Անդրանիկ Քոչարյանի մտավոր կարողությունները, եթե գնահատենք Արփի Դավոյանի հետ մտերմությունից, կարծում եմ դա իր մասին ոչ մի դրական բան չի ասի։ Պարոն Մադաթյան, մեր նախորդ թողարկումների ընթացքում մենք ընտրել էինք կերպարներ եւ քննարկել էինք, թե արդյոք նրանք հավատարիմ կմնան քաղաքացիական պայմանագրին, թե ոչ։ Ինչ եք կարծում, Արփի Դավոյանը արդյոք հավատարիմ կմնա։ Ամենահավատարիմ կերպարն է։ Ամենահավատարիմ։ Ինչով է պայմանավորված։ Մինչև վերջի պահ, որտեղ առանց քաղաքացիական պայմանագրի Արփի Դավոյան գոյություն չունի։ Բայց կարծես թե որոշ ժամանակ առաջ սրտնեղած էր քաղաքացիական պայմանագրից։ Քանի քաղաքացիական պայմանագրում հարցը դրված չի իրեն հանելու, հեռացնելու եւ այլի, ինքն էլ դեռևս ունի դեպուտատական մանդատ եւ կկարողանա Հովիկ Աղազարյան խաղալ։ Միգուցե եւ ինչ որ որոշակի դեմարշներ կանի։ Սա մեկ, երկրորդը իրոք է, Արփի Դավոյանի ինտելեկտը չի երիքում հասկանալու, որ քաղաքացիական պայմանագիրը դա միակ
տեղն է, որտեղ ինքը իր կյանքում երբևէ կայացել է, եւ երբ որ ուսապարկերի մասին խոսակցություն է գնում, ապա համարում եք ուսապարկը դա հենց Արփիտ Հավոյանն է։ Ես խնդրում եմ ինձ ասեք ով է եղել Արփիտ Հավոյանը, Պանիկովսկու նման հարցնում էլի մինչև հեղափոխությունը։ Ոչ մեկը չգիտի ով է եղել, ոչ մեկը չգիտի ինչով է զբաղվել։ Նա մասնագիտությամբ մանկավարժ է եղել։ Ոնց եք պատկերացնում խոսքային խնդիրներով մանկավարժը երեխաների հետ աշխատելուց։ Ես համարում եմ, որ եթե նա երբևէ աշխատել է, ուրեմն իր ղեկավարությունը արդեն սխալ է թույլ տվել, որտեղ եթե չլիներ այս ամենը, ուղղակի ես որպես հոգեբան մտնեի տեսնեի, որ խոսքային նման խնդիրներով մանկավարժը իմ երեխայի դասարանում, ես անպայման մինչև նախարարություն կդիմեի, որ այդ մարդը չաշխատեր։ Չի կարելի, որտեղ մանկավարժը դա մարդը ում երեխան կարա կրկնօրինակի եւ բազում երեխաներ կարող են այդ խոսքային խնդիրները կրկնօրինակելով ձեռք բերեն։ Օրինակ, հələ ես ինտելեկտի մասին չեմ էլ խոսում։ Հասկացաք։ Երկրորդը հասկացել, գիտեք ինչ կա, մանկավարժը եղել, մանկավարժական համալսարանն է վերջացրել։ Տարեկան հարյուրավոր մարդիկ մանկավարժական համալսարանը վերջացնում են ու այդպես էլ դառնում են ոչինչ կամ տանում են օժիտ իրանց դիպլոմները։ Սա դեռ չի շակովսանք մասնագիտության մանկավարժ են։ Եկեք դադարենք այդ համալսարանական դիպլոմով միանգամից որպես մասնագետ որակելը, հա։ Չէ, իրոք նեղ մասնագիտությունը մանկավարժ է, բայց արդյոք աշխատել է, ինչ որ մեկին կրթել է, ինչ ոլորտում ինքը կրթե, հա, այս ամբողջ խնդիրը։ Հիմա օրինակ, մասնագիտության մանկավարժը եղել Պապիկյան Սուրենը, որը որ այսօրվա դրությամբ պատմության մասնագետ, որը որ այսօրվա դրությամբ խոսում է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների մասին, Ադրբեջանի, չգիտեմ, բարիության մասին, արդյոք այդ մանկավարժը Հայաստանի դպրոցում իրավունք ուներ դասավանդելու, այս տեսակետներով մանկավարժը։ Ով որ չունի ազգասիրություն, ով որ չունի ազգային մտածողություն, ազգային հոգեբանություն, սա ամենամեծ դավաճանությունն է, ավելի մեծ, քան Մելիք Ֆրանգյուլինը, ավելի մեծ, որտեղ երեխաներին բերել մի դաշտ, որտեղ հասկացար ազգի կորուստ է տեղի ունենում, ինքնության կորուստ է ունենում, այս մարդը գենոցիդ անող է եղել, ուրեմն, եթե այդպես է մտածեմ ինչև այդ։ Հիմա նույնը վերաբերում է Արփիտ Ավոյանին, որի միակ բանը կարալն է ազգային ժողովում վատ խոսքով ինչ-որ դուք ձեր ժամանակ թալանա եղել, վերջ, սրանով վերջանում Արփիտ Ավոյանը, եկեք ինձ ասեք ինչ արի Արփիտ Ավոյանը, նա էլ արդարադատության նախարար, չնայած, նայելով այսօրվա արդարադատության նախարարին, դա կարող լիներ նաև Արփիտ Ավոյանը, ինչի՞ չէ որ։ Պարոն Մադաթյանին վերջին հարցը ձեզ եւ սահմանափակենք մեր զրույցը, Արփիտ Ավոյանը մեծ տարիքում արդեն իրավագիտություն սովորեց, բայց փաստորեն էլի թիմի կողմից չընդունվեց դա։ Հիմա ինչ է այս կերպարին սպասվում ի վերջո, արդյոք քաղաքագետը պետք է գնա եւ զբաղվի մանկավարժությամբ, ինչ եք կարծում։ Տեսեք, ես դեմ եմ այդ ձևակերպմանը, սովորեց։ Ինչու՞։ Դիպլոմի ձեռքբերումը դա պրակտիկա է եղել դեռևս նախորդ 10 տարում։ Որտեղ նախորդ 10 տարում նույնպես որոշ կադրեր, որոնք չեն ունեցել որոշակի դիպլոմներ, ունենալով պաշտոն, արդեն հասկացար, որ ձեռք են բերել որոշակի դիպլոմներ, որը շատ ավելի հեշտ արվեք, քան դուք կամ ես սովորել ենք համալսարանում։ Հասկանում ենք, չէ՞ որ Արփիտ Ավոյանը չի գնացել քննություններ ու զաչոտներ հանձնել։ Հասկանում ենք, չէ՞ որ Արփիտ Ավոյանը թեզ չի գրել ու չի պաշտպանել, որովհետև հիմա իմ երեխան թեզ է գրում, ես հասկանում եմ, որ 24 ժամ ինքը զբաղված է դրանով։ Իսկ Արփիտ Ավոյանը ազգային ժողովի падգամավորն երբ հասցրել դա անի, ուրեմն թերացել է իր աշխատանքներում ազգային ժողովում, որտեղ սա մեծ ծավալուն աշխատանք է։ Եկեք սենց ասենք, Արփիտ Ավոյանին համալսարանական իրավագիտության դիպլոմ են նվիրել։ Սա ուրիշ։ Երկրորդը, ես էլի պիտի կրկնեմ, դիպլոմի առկայությունը դեռ մասնագիտացում չի ակնկալում։ Սա բոլորս գիտենք, ես նոր բան չեմ ասում։ Իհարկե տրամաբանորեն մեր համալսարանները պիտի լինեին այն մակարդակի վրա, որ համալսարանը ավարտելուց հետո մի փոքր պրակտիկայով մարդիկ դառնային մասնագետներ։ Բայց ցավոք մենք չունենք այդ համալսարանները, այսօր առավել եւս չունենք այդ համալսարանները, լինելով գործատու, ես ասում եմ սերունդ է մի հատ, որը որ ոչ մի կապ չունի մասնագիտության հետ, ես չեմ կարողանում մասնագետ ընտրել։ Չկա այդ համալսարանները, փոխվելով այդ ԿՊ-ական շորշոփը, որ մտավ համալսարան, բոլորովին է փոխվել համալսարանը, այդ ցենզերը իջել է։ Իմ կարծիքն եմ ասում, միգուցե ես սխալ եմ։ Եվ վերջինը, եկեք սենց անենք, ընդունվել, չընդունվելը նաև կախված է մարդու սոցիալական ստատուսի հետ։ Եթե մարդը դառնում է թագավոր ու մեկը հատակին է նստում ու ձեռով է ուտում, այս մարդը երբեք չի ընդունվելու։ Դա համար ասում են, չէ, գյուղը մարդու մեջից դժվար է հանել։
հասկացա՞ լ, մարդուն գյուղից հանել է հեշտ, բայց գյուղը մարդու մեջից դժվար է հանել, հա, այսպես ասեմ։ Այս ասույթը ինքը բավականին իմաստ ունի։ Արփի Դավոյանին հիմա նույնիսկ երբ որ ֆենել է մազերը, չգիտեմ, շորերը փոխել է, միգուցե լողացել է նույնիսկ, հա, այս ամեն դեպքում հասկացա, ես կարծում եմ, որ մեկը ինքը մնացել է նույն Արփի Դավոյանը, նույն Զասալինի մազերով, նույն աղավնին ձեռքը, ասենց ես Նիկոլ եմ հայացքով։ Էսա ինքը, էս իրա եղել է փառքի պիկը։ Սրանց ինքն ինքը փառք չի ունեցել։ Այս ֆոտոն իր փառքի պիկն է։ Այս ֆոտոն ինքը իր թորներին ցույց կտա, եթե ունենա, կասի ես այսպես աղջիկ եմ եղել, որտեվ այն ազգային ժողովի չի իր պիկը, էս է իր պիկը։ Շատ մարդիկ ազգային ժողովում փորձում են գոնե դեր խաղալ, օրինակ Կոնջոլյան Հայկը, բանսի չէ, դեր են խաղում, դե հետ Արտուր կա, չէ, բան, որ գրպանից թմրային ուտել է ինքը թե բան եւ այլն։ Դե սրանք ինչ որ դեր են խաղում, յանի ինտելիգենտ են, ինչ որ կլոր ակնոցներ են դնում, որ ինտելիգենտ տպավորություն թողեն կոստյում են հագնում, ինչ որ բառեր են օգտագործում, ինչ խոսք, օքեյ, ես աղջիկը էտել չի անում։ Ինքը ուղղակի լափամանի մոտ է եկել, այն էլ իրան էլ մոտ չեն թողում լափամանին, մի փոքր փայ են տվել, միգուցե մի բնակարան, մի բազմաբնակարան շենքում, ասել են, էս վեկալ, էս քո ամենաբարձր բանն է, գնա, որտեվ քեզ որ հիմա ասեն գնա այն հատապլենին վեկալ տար, դու էդ էլ չես կարող անես։ Հասկացաք, չէ՞, ասած էս իմաստը։ Դες եկեք հասկանանք, որ մենք խոսում ենք մի մարդու մասին, որի մասին խոսելը ուրիշ պարագայում միգուցե եւ վիրավորական կլինեն իմ ու քո համար, բայց այս պարագայում ուզենք չուզենք այդ մարդը մեր հանրապետության օրենսդիր մարմնում է, ինչ որ քվեարկությունների է մասնակցում, իհարկե համոզված եմ, որ ուղղորդված քվեարկությունների, որտեղ սեփական ինտելեկտի պակասությունը չի բերի նրան, որ ինքը սեփական կարծիքներ կարողանա ունենալ։ Ամեն դեպքում ստիպված խոսում ենք սրա մասին։ Անշուք ոչինչ չասող, աշխարհի սերեսին ոչինչ չնշանակող, իր ծնունդով այս աշխարհի վրա ոչինչ չփոխող մի անձնավորություն։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հետևորդներ, պատրաստել էինք այսքանը, իսկ մեզ կարող եք հետևել նաև Telegram-յան, Instagram-յան եւ Facebook-յան հարթակներում, կհանդիպենք։